Ասում էր, չեմ կարողանում։ Իմ մաման էր մեզ պահում։ Միշտ միջամտում էի, որ լավ կլինի, լավ կլինի, գնա, չես մնում, գնա, չեմ կարողանում պահել ինքնավաճառել բնակարանը, ու մենք մնացել ենք անօթևը։ Քիչեր էր գնում են բռնաբար ու մենք հասիրեկաններ ունեն։ Դիսեցրեք նրանք ունով են զբաղվում։ Սիրեկաններ են պահում, փող են աշխատում։ Ճիշտ է, օբյեկտում ես աշխատել եմ, գնաց եկել ենք երևի ուշ ենք եկել տուն։ Մի պարագայում, եթե Պողոսին կարելի է, ապա ձեր պարագայում էլ կարելի է։ Ահա որ անտանելի ձևի են վերաբերվել ընդդեմ։ Ինչքան ավելանում են ու շատանում են տղամարդ կանայք, այնքան ավելանում եւ շատանում են կանացի տղամարդ։ Կիսաբաց լուսամուտներ այսօր ժամը 10-ին Pan Armenian TV-ի եթերում։